Ֆորտունա մարզային եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Եվ այսպես նախ արտակարգ դեպքերի մասին. Քարաթափում Վանաձոր Ալավերտի ավտոճանապարհին և երկու խոշոր հրդեհ մարզի Մեծավան համայնքում։ Կորուստներից խուսափել այսօր ևս չի հաջողվել, 911-ի այսօրվա արագիրը ներկայացնում է Վաչե Մատինյանը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Վահագնի համայնքի մոտակայքում։ Այստեղ տեղի է ունեցել քարաթափում, որի մասին կզրուցենք Լոռու մարզային բժշկական վարչության պետ Հրաչ Անտոնյանի հետ։ Մինչ քարաթափման մասին անդրադառնալը, նախ իմանանք, թե ինչ դեպքեր են գրանցվել այսօր մարզում։ Պարոն Անտոնյան, կներկասնեք, ինչ դեպքեր են գրանցվել։ Օրվա ընթացքում գրանցվել են երկու հրդեհի դեպքեր, որոնք տեղի ունեցել Տաշիրի տարածաշրջանի Մեծավան գյուղում։ Հրդեհները մարված են, ներկայումս կրակ չկա։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, հիմա դիտենք տեսանյութ հրդեհների վերաբերյալ, որից հետո կվերադառնանք և ավելի մանրամասն կխոսենք քարաթափումների վերաբերյալ։ Խոշոր հրդեհներ Մեծավան համայնքում մայիսի 11-ին 00:19 Լոռու մարզային բժշկական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնը հանձնել է ստացվել, որ Տաշիրի տարածաշրջանի Մեծավան համայնքի Գայի փողոցում այրվում է խոտի դես։ Րոպեներ անց դեպքի վայրը մեկնել 43-րդ հրշեջ բժշկական ջոկատից 1 մարտական հաշվարկ։ Հրշեջ բժշկականների աշխատանքի շնորհիվ հրդեհը մեկուսացվել է ժամը 1:50-ին, մարվել է 13:01։ Հրդեհի հետևանքով այրվել է Գագիկ Մխոյանին պատկանող մոտ 50 տոննա պահեստավորված անասնակեր։ Ժամը 10-ին բարձրացել ենք մեր երկրորդ հարկնելու ու ոչ մի բան չի եղել, ոչ այրվել է, ոչ վարված, ոչ մի ծուխ, ոչ մի բան չի եղել։ Մինչև ժամը 1-ը քնած ենք եղել, քնած ժամանակ հարևանը ժամը 1-ին նկատելով մեր խոդը բարվելիս եկել է, զարթնացրել է մեզ, որ ձեր խոդը վարվում է։ Մենք էլ դուս ենք եկել, տկլոր, տեսել ենք, որ սա խոդը վարվում է։ Մինչև ժամի 1:30-ը փրկարար ժողովուրդը եկել են, մինչև առեսօր էլ վարվում է, այս ժամին մինչև։ Եվ ինչքան խոդը։ 50 տոննա խոդ, այսինքն 2000 հատ տուկ ա եղել։ Հաշվով բան դրած տուկ ա եղել։ Հրդեհը մարելուց հետո կրկին ահազանգ է ստացվել Լոռու մարզային բժշկական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոն, որ նույն համայնքի նույն փողոցի վերջնամասում այրվում է կուտակված անասնակեր։ Ահազանգը ստացվել է 13:02-ին, դեպքի վայրը մեկնել 2 մարտական հաշվարկ, որոնք կանչի վայր են հասել 13:05-ին։ Հրդեհը մեկուսացվել է 13:35-ին, մարվել 14:30-ին։ Այրվել է Վարուժան Մալոյանին պատկանող կուտակված անասնակեր մոտ 15 տոննա։ Վաչե Մատինյան, Ռոբերտ Աբրահամյան, Մոլորակ, Մեծավան։ Հարգելի հեռուստադիտողներ, շարունակում ենք 911-ի օրագիրը։ Հիմա պարոն Անտոնյանի հետ կզրուցենք Վանաձոր Ալավերդի ավտոճանապարհին տեղ-տեղ քարաթափումների մասին։ Պարոն Անտոնյան, կներկասնեք Վանաձոր Ալավերդի ավտոճանապարհին որ հատվածներում են գրանցվել քարաթափումներ և ինչի հետևանքով է դա։ Կոնկրետ այսօրվա քարաթափումները տեղի են ունեցել Անձրևի հետևանքով, որովհետև մի քիչ առաջ Անձրև էր տեղում։ Ուղղակի ես կուզեի հրավիրել մեր վարորդների և քաղաքացիների ուշադրությունը, քանի որ ներկայում ես Վանաձոր Ալավերդի ավտոճանապարհը չի սպասարկում ճանշինների կողմից, կատարվում են վերանորոգման աշխատանքներ, ամբողջությամբ կառուցվելու է ճանապարհը, այդ իսկ պատճառով հնարավոր է որոշ հատվածներում լինեն քարաթափումներ տեղումների կամ ցնցումների հետևանքով։ Ընդհանրապես հարկավոր է զգուշելնել և ժամանակին արձագանքել։ Հարգելի հեռուստադիտողներ, հիմա դիտենք տեսանյութ քարաթափումներից 911 օրագրի համար այսօր այսքանը։
Շարունակում ենք թողարկումը, շարունակում ենք նաև ներկայացնել Նորմետ բժշկական կենտրոնի ծառայությունները։ Այսօր անդրադառնում ենք Նորմետի ակնաբույժի կաբինետին, որը մի շարք առավելություններ ունի մարզի մյուս բուժհաստատությունների նկատմամբ։ Մանրամասները տեսանյութում։ Նորմետ բժշկական կենտրոնը հայեցած է գերժամանակակից սարքավորումներով և առաջարկում է առողջապահության ոլորտի լավագույն ծառայությունները։ Մոլորակն այս անգամ անդրադառնում է ակնաբույժի կաբինետին։ Այս կաբինետն ապահովված է ուլտրաձայնային AB սկաներով, որը իր տեսակի մեջ բացառիկ է մարզում։ Այն թույլ է տալիս կատարել ուլտրաձայնային ախտորոշումներ, այս կերպ կարելի է հայտնաբերել բոլոր թաղանթների փոփոխությունները։ Բիոմետրիայի ռեժիմը, A սկաները, թույլ է տալիս որոշել առաջնային խցիկի, ոսմնյակի հաստությունը, աչքի չափերը։ Ավտոմատ կերպով որոշվում է նաև իոլի ուժը։ Երկրորդ բացառիկ սարքը կոմպյուտերային պերիմետրն է, որը հնարավորություն է տալիս կատարել ստատիկ, կինետիկ պերիմետրիա, որոշել ցանցենու լուսազգացողության սահմանափակումները, լրացնում է նևրոլոգիական և էնդոկրինոլոգիական ախտորոշումները։ Շնորհիվ համակարգչային ծրագրավորումների հնարավորություն են ձեռվում կատարել նաև էքսպրես ախտորոշում։ Նորմետի այս կաբինետում հնարավոր է ախտորոշել, կանխարգելել և բուժել հետևյալ հիվանդությունները. կարճատեսություն, հեռատեսություն, աստիգմատիզմ, կատարակտա, գլաուկոմա, դիաբետիկ և հիպերտոնիկ ռենիտիդ, նեպրիտներ, հիպոֆիզի հիվանդություններ, ուվեիտներ, կոնյուկտիվիտներ, աչքի տրավմաներ և այլն։ Նորմետի ակնաբուժական կաբինետը հագեցած է այլ անհրաժեշտ սարքավորումներով ևս, որոնք աչքի հիվանդությունների որակական ախտորոշման և, որ ամենակարևորն է, էֆեկտիվ բուժման հնարավորություն են տալիս։ Այստեղ հնարավոր է որոշել օբյեկտիվ ռեֆրակցիա, կերատոմետրիա, եղջերաթաղանթի չափավորումներ, ստուգվում է ռեֆրակցիան, արտիֆակիայի դեպքում կոնտակտային լինզաների չափերը։ Բարձր ճշգրտությամբ և արագությամբ կատարվում է ներակնագնդային ճնշման չափում առանց հիվանդի հետ շփման։ Նորմետում թեստ սլայդերի օգնությամբ հնարավոր է հեշտությամբ որոշել տեսողության սրությունը, ակնոցների չափը, կոմպյուտերային լինզ մետր սարքն էլ բարձր ճշգրտությամբ ակնոցների, կոնտակտային լինզաների որոշման համար է։ Եվ սա դեռ ամենը չէ, Նորմետի ակնաբուժական կաբինետի ծառայություններից օգտվելու համար անհրաժեշտ է այցելել քաղաք Վանաձոր, Նժդեհի 24 կամ զանգահարելով հերթագրվել նախապես։ Հերմինե Յավրյան, Սարգիս Գոքորյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Սառչապետում նշել են համբարձման տոնը, այս իրադարձությունը ավանդական բնույթ է կրում։ Համայնքի բնակիչները մի շարք արարողություններ են նախաձեռնում, հյուրընկալում հարակից համայնքներից բնակիչների և լցվում ուրախանալու գործին։ Սառչապետից իմ գործընկերոջ տեսանյութը։ Սարչապետ համայնքում նշվեց համբարձման տոնը։ Սարչապետի և հարակից համայնքների բնակիչները տոնի կապակցությամբ բարձրացան համայնքին մոտ գտնվող լոքան լեր, որտեղ ավանդույթի համաձայն այցելուները բարձրաձայնում են իրենց երազանքների մասին, այս տարի նաև խաղաղություն խնդրում։ Այսօրը մեր տաշիրի տարածաշրջանում զուգորդված է այս Սուրբ Լեռան ուխտի օրվա հետ։ Համբարձումը քրիստոնեական տոն է, սահմանվել է հիշատակ Հիսուս Քրիստոսի երկնային կյանքի վերջին օրերին։ Քրիստոսը խաչելությունից 3 օր անց հարություն է առել և իր աշակերտներին 40 օր այցելելուց հետո համբարձվել երկինք։ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցին նշեց իր մեծագույն տոներից մեկը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի համբարձումը, որը նշվում է տիրոջ հարությունից 40 օր հետո։ Հայաստանում համբարձումը վերածվել է ժողովրդական տոնակատարության։ Երիտասարդ տղաներն ու աղջիկները համբարձման արդիվ հավաքում են 7 գույնի ծաղիկ, կժի մեջ լցնում 7 աղբյուրի ջուր, իրենց նշանները գցում ջրի մեջ և համբարձման գիշերը աստղում դնում, այսինքն դրանք հանձնում աստղերի խորհրդին, որից հետո ըստ այդ նշանների անում հետևություններ։ Համբարձման կիրակի օրը տոնականորեն զարդարված երիտասարդներն ու աղջիկները կազմակերպում են տոնախմբություններ, համբարձմանը նվիրված երգերի, պարերի, խաղերի և մրցույթների զուգակցությամբ։ Ի տարբերություն վերջին տարիների ավանդական ուխտագնացության մասնակիցների թիվը քչացել է, այդ տարիներին ուխտագնացության մասնակցում են նաև հարակից բոլոր համայնքների բնակիչները։ Ցավում եմ, որ այսօր քիչ մասնակցություն կա, համեմատաբար 2000, ասենք, 1 թվականին։ Լեռան վերևում գյուղի առաջին բնակիչների կողմից կառուցվել է նաև փոքրիկ մատուր, որտեղ ներկաները աղոթք են բարձրացնում առաստված։ Այն առաջին գալացողները կառուցել են մատուր իրենց համար աղոթարան, որպեսզի աղոթք անեն ամենաբարձր վայրում, լոքսարի գագաթին, որպեսզի իրենց աղոթքը ավելի շուտ հասնի Տեր Աստծուն։ Ուխտի նպատակը մեր աղոթները, մեր խնդրվածները այսօր լինեն միայն ու միայն առաջնահերթ մեր հայոց աշխարհի խաղաղություն խնդրենք Աստծուց, մեր հայ զինվորի բասկին զորություն։ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցին Քրիստոսի համբարձման տոնի օրը հիշատակում է նաև 1441 թվականին հայոց կաթողիկոսական աթոռը Սիսիս տեղափոխելու և պեշմիացնում վերահաստատելու պատմական իրողությունը։
Վաչե Մատենյան, Ռոբերտ Աբրահամյան, Մոլորակ, Սարչապետ. Այժմ տեղափոխվենք Ալավերդի, այստեղ էլ երիտասարդներն են իրենց կյանքը լցնում տարբեր հետաքրքրություններով։ Անի Հարությունյանի ռեպորտաժը հերթական բրեյնինգի մասին է։ Մայիսի 7-ին Լոռու մարզի Ալավերդի քաղաքում տեղի ունեցավ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնի կողմից կազմակերպված Brain Ring ինտելեկտուալ խաղ մրցույթի մարզային փուլը։ Մարզային փուլին իրենց մասնակցությունն ունեցան Վանաձորի պետական համալսարանի և 5-րդ դպրոցի միացյալ թիմը, Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղի և նույն համալսարանի ավագ դպրոցի միացյալ թիմը, ինչպես նաև Ալավերդու միացյալ ուսանողական թիմը։ Խաղը բաղկացած էր երկու փուլից, եզրափակիչ փուլ անցան Վանաձորի պետական համալսարանի և 5-րդ դպրոցի միացյալ և Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի և նույն համալսարանի ավագ դպրոցի միացյալ թիմերը։ Եզրափակիչ փուլում 1 միավորի առավելությամբ հաղթեց Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի և նույն համալսարանի ավագ դպրոցի թիմը։ Ամենակարևոր ուշնորակալություն հայտնել իմ հետի ընկերներիս, ովքեր հետ միասին պայքարեցինք և հասանք միասին հաղթանակի։ Շատ հետաքրքիր էր խաղը, չնայած բոլորն էլ ինձ թվում է այդ կարծիքին են, հետաքրքիր հարցեր էին ընտրված, ամենակարևորը իմացականը տեղը զիջում էր ինտելեկտուալին ավելի շատ։ Տարբեր բնագավառներից հնչած ինտելեկտուալ հարցերին երիտասարդները պատասխանեցին ակտիվությամբ զարմացնելով կազմակերպիչներին, վերջիններս էլ խոստացան խաղ մրցույթը կկրի ամենամյա բնույթ։ Շնորհակալություն եմ հայտնում մասնակիցներին իրենց ակտիվության համար և ինտելեկտուալ խաղ մրցույթը անպայման շարունակական բնույթ կգրի։ Կարևորելով երիտասարդների ակտիվությունը կրթական տարբեր խաղ մրցույթներին և միջոցառումներին, ծրագրին աջակցել է Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Ալավերդի։ Մշակութային մեկ լուր Հորովել երկիպարի անսամբլը հաջողված համերգ ունեցավ նաև մայրաքաղաք Երևանում։ Հիշեցնենք, որ Հորովելի բարեգործական համերգը վերջերս տեղի ունեցավ Վանաձորում, հասույթը ուղղվեց Սոս Գյումրի նախագծին, նրանից առաջ հորովելցիները համերգով նաև եղան Գյումրիում և Ստեփանակերտում։ 50 տարվա պատմություն ունեցող Վանաձորի Հորովել երկիպարի անսամբլը Վանաձորում, Արցախում և Գյումրիում ունեցած համերգ ներկայացումներից հետո մենաամերգով ներկայացավ մայրաքաղաքի հանդիսատեսին։ Մայիսի 10-ին Փակո Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնի բեմը զարդարեցին հորովելցիները իրենց ողջ փայլով։ Երևանյան համերգը մարզերում և Արցախում տեղի ունեցած համերգների տրամաբանական շարունակությունն է։ Այս հյուրախաղերի նպատակն է մայրաքաղաքի հանդիսատեսին ներկայացնել մարզերում ստեղծագործ խմբերի այն կոլորիտն ու ոճը, որը պահպանվել է ազգային մտածելակերպի շնորհիվ։ Կա մշակույթ, կան կոլեկտիվներ, որոնք որ անդադար աշխատում են, որոնց շարքերում կան տաղանդավոր մարդիկ, ովքեր որ մշակույթի նվիրյալներ են, ովքեր որ իրենց կյանքը նվիրել են մշակույթին և փորձում են ներկայանալ, զարգացնել իրենց ազգային մշակույթը։ Հորովել երկիպարի անսամբլը ստեղծվել է 1958 թվականին Կիրովականի Ղուկաս Ղուկասյանի անվան մշակույթի տան վոկալ պարային ստուդիայի հիմքի վրա։ Ստեղծագործական դժվարին, բայց գեղեցիկ ճանապարհ է անցել անսամբլը։ Ստեղծման օրվանից կոլեկտիվը համերգային շրջագայություններով հանդես է եկել ոչ միայն հանրապետության բազմաթիվ շրջաններում ու քաղաքներում, այլև մասնակցել բազում միջազգային և հանրապետական փառատոների, ամենուր արժանանալով հանդիսատեսի ջերմ ընդունելությանը և խրախուսանքին։ Ուրախություն մեզ հորովել այն եզակի կոլեկտիվներից է, որը ունի մեծ ստեղծագործական ներուժ, երիտասարդ արտիստական կազմ և մայրաքաղաքին ներկայանալու լիիրավ իրավունք է։ Հորովելցիներն իրենց համերգային ծրագրով ապացուցեցին, որ իրենք ևս անմասն չեն Հայաստանի մշակութային կյանքի կառուցման գործին։ Հորովելցիները մայրաքաղաքի հանդիսատեսին ցուցադրեցին յուրատեսակ համերգային ծրագիր, որը ներառում է ժողովրդական երգն ու պարը, ազգային ոգին ու ավանդույթները։ Սուրեն Արայենց, Արմեն Շահոյան, Արնյուս։ Լրազամբյուղն այսքանով սպառվեց, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն։